Ազգային ժողովի ամբիոնից Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի պետը նոր ասեց, որ նոյեմբերի 5-ին հանրայինի եթերում իր ասած, իր ձեռքով գրվածը ձևակերպումը չի վերաբերվել Բագրատ Սրբազանին։ Ձեզ մոլորեցրել եմ։ Պարոն Պողոսյան, ես շատ լավ հասկանում եմ քրեադատավարական, քրեական, այդ բոլոր նյուանսները, բայց կրկնում եմ, դուք հրապարակային հարցազրույցում խոսք եք ասում։ Հիմա գլխավոր դատախազն էլ ասում է, ես գնահատական չեմ տալիս, գնացեք Ֆարխոյանի մոտ։ Բոլորդ ուղարկում եք Ֆարխոյանի մոտ։ Ի դեպ տեղեկացնեմ, որ Սրբազանի փաստաբանները դատարան միջնորդություն են ներկայացրել ձեզ եւ գլխավոր դատախազին որպես վկա նաեւ հարցաքննության կանչել, այդ մասին կխոսենք։ Բայց երբ որ ասում եք օպերատիվ աշխատանքով կանխվել է, նայեք, այն ինչ որ դուք ներկայացրել եք որպես մեղադրական եզրակացություն, 24 թվի մասին է, 25 թվականի հունիսին մարդկանց բռնել եք, որ կանխել եք 24 թվականը։ Պարոն Պողոսյան, չի բռնում, սպիտակ թելով է կարած, այդ չի բռնում։